Ձർփակալվել է ԲՀԿ-ի քաղաքական նախկին պատգամավոր Ջանիբեկ Հայրապետյանը։ Ձերփակալվել է Բարգավաճ Հայաստան քուսակցության նախկին պատգամավոր Ջանիբեկ Հայրապետյանը ինչպես Factor.tm-ի հետ զրույցում հայտնեց քնչական կոմիտեի مامուլի քարտուղար Վարդան Թադեվոսյանը դատախազությունը կանանավորման միջնորդությունը ներկայացրել դատարանին Ջանիբեկ Հայրապետյանը ձերփակալվել է ՀՀ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվա ի առաջին մասով դիտավորությամբ մեկ ուրիշին մարմնական վնասվածք պատճառելը կամ առողջությանը այլ ծաներ վնաս պատճառելը նշեց Թադեվոսյանը մեր այն հարցին թե ո՞ր դեպքի արիթով է ցանը խոստացավ ավելի ուշ պատասխանել։ Հիշեցնենք, որ Ջանիբեկ Հայրապետյանը 2018 թվականին ՀՀ ազգային ժողովի падգամավոր էր ընտրվել թիվ 10-ը ընդրական տարածքից Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակով, մինչ այդ նա զբաղեցրել է Եղվարդ համայնքի ղեկավարի տեղակալի պաշտոնը։ Պուտինը հայ-ադրբեջանական սահմանի հստակեցման մասին բացի երկու կողմերից եւ ՌԴ-ից ոչ ոք պետք չէ քարտեզները ՌԴ բանկի ԳՇ-յում են։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը չնայած բազում դժվարություններին կարևոր քայլ են կատարել դաթարացնելով արյունահեղությունը Լեռնային Ղարաբաղում։ Վալդայ միջազգային բանակային ակումբում ունեցած ելույթում այս մասին հայտարարել է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը, անդրադառնելով Արցախյան հակամարտությանը։ Կամի կարևոր ասպեկտ պետք է նախապայմաններ ստեղծել դարձաշրջանում երկարաժամկետ խաղաղության հաստատման համար, դրան կհասնենք, եթե երկու կողմերը պայմանավորվածություններն ընդունեն որպես երկարաժամկետ աս կարևոր է բոլորի համար եւ կարևոր է որ երկու կողմերն էլ գնահատեն դրա առավելությունը ադրբեջանի համար դա կարևոր է այն առումով որ կկարողանա կապ հաստատել նախիջևանի հետ հաղորդակցության ուղիների ապահով շրջափակումը կարևոր է նաեւ հայաստանի համար Եթե Ադրբեջանի թե Թուրքիայի հետ պետք է հարևանների հետ հարաբերությունների տալ ժամանակակից բնույթ, ինչը նախապայմաններ կստեղծի այդ երկրների հետ խաղաղ համակեցության եւ երկրի տնտեսական զարգացման համար, հնարավոր է դա անել, հնարավոր է կարծիքի հայտնել ՌԴ նախագահը։ Նանշալը Ռուսաստանն ամենից արել է արյունահեղությունը դադարեցնելու համար մեր խաղաղապահների շնորհիվ մոտ 50000 Տեղահանվածներ ի վիճակի են եղել վերադառնալ հայերենի կանդրադառնալով հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակին։ Պուտինը նշելა, որ սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների համար բավարար է երկու կողմերի եւ ՌԴ-ի մասնակցությունը։ Այս բاحին կարևորը հայ-ադրբեջանական սահմանը հստակ որոշելն է, որի համար բացի երկու կողմից եւ Ռուսաստանից ոչ ոք պետք, պետք չէ պետք է պրագմատիկ լինել։ Ինչու՞, որովհետեւ քարտեզները ՌԴ-ի բանակի գլխավոր штаբում են, որոնց ցույց են տալիս, թե խորհրդային տարիներին ինչպես էր անց Ձե ման արդյունքում հնարավոր է որոշակի փոփոխություններով, որոնք սակայն ընդունելի գլինեն երկու կողմերի համարել։ Հայտարարել է Վլադիմիր Պուտինը։ Դիմում եմ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ին, Իգոր Կորոցչենկոին, մասնավորապես փոխանցեք, որ նա հարություն Մկրջյան։ Դիմում եմ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ին, Եզրաս arcziepiskopos Ներսիսյանին Ռուսաստանում ՀՀ դեսպան Վարդան Տողանյանին Ռուսաստանում բոլոր հայական կառույցների ղեկավարներին հենց այս պահին համապատասխան արձագանք տալ Ալիևների լափամանից ծնվող հակահայկական գործունեություն եւ ադրբեջանական լոբինգ ծավալող ռուս լրագրող եւ ռազմական փորձագետ Իգոր Կորոցչենկո կոչեցյալի արտահայտած մտքերին կապված հայ առաքելական եկեղեցին ուղափար ուղղվածությամբ փոխակերպելու աննյայեշտության մասին ակնկալում եմ կայցակնային արձագանք բոլորից հետ կապված այս խայտառակ հայ ժողովրդի ազգային արժանապատվությունը եւ կրոնական հակահայկական արտահայտության հետ։ Եթե ամենաբարձր մակարդակով սրան հակադարձ արձագանք չեղավ, հայ ճյուղավարտից հասումը ուղղվելու է ձեզ բոլորիդ։ Իգոր Կորոցչենկոին մասնավորապես փոխանցեք, որ նա շատ փոքր ավազահատիկ ավորվելուցություններ եւ ներանի, եւ ժողովրդի կրոնական նեղ պատկանելության մասին։ Իրավապահների քննին է դիմդրություններում քրիականների օկտագորձումը բացառել է։ Գորիսի հաղթանակը ոչևորել է նախիններին որոշ╚ել պայքարի մեջ։ Թի 34 տարածքային ընդրկան հանձնաժողովը երեկ ավարտել է គիրակի օրը հոկտեմբեր 17-ին կայացած դիմընտրությունների քվեարկության արդյունքների վերահաշվարկի աշխատանքները։ Վերահաշվարկվել են ընդհանուր թվով 9 տեղամասերի քվեարկության արդյունքները, 7-ը Դատև համայնքում եւ Մեգական Գորիս եւ 1 տեղամասերում։ Վերահաշվարկի արդյունքում հստակեցվել է որ Գորիս համայնքում Արոշ Արոշանյան կուսակցությունների դաշինքի կողմ ձայները pakasան են մեկով, իսկ Կամբավեր քවිය թերթիկներն ավելացել են մեկով։ Տեղ համայնքում քաղաքացիական պայմանագրի կուսակցության կողմ ձայներն ավելացել են մեկով։ Ժոկտագործված ինքնասոցոնձվող դրոշմանիշների թիվը շատկվել է եւ անջերշտությունների չափը pakasել է 100-ով Տաթև համայնքում վերահաշվարկ իրականացված բոլոր 7 տեղամասերի արդյունքների հանրագումարում ապրելու երկի կուսակցության կողմ ձայները չեմ փոփոխվել։ Շան դաշին Եկավ պայմանագիր կուսակցության կողմ ձայները ավելացել են 8-ով։ Անվավեր քավիաթերտիկների թիվը pakasալ է 11-ով, անճշտությունն է չափն ավելացել է 3-ով, այսինքն ինչպես եւ սպասվում էր վերահաշվարկան առանձնապես լուրջ փոփոխություն չի մտցրել ընդդիմությունների վերջնական արդյունքներում։ Հատկապես Գորիսոմ Արուշարուշանյանի հաղթանակը voirs թեգեկություններով ողջೇವորել է անդիմությանը եւ նրանք պատրաստվում են առաջիկայում նոյեմբերի 14-ին եւ դեկտեմբերի 5-ին սպասվող դիմդրություններին գրեթե բոլոր համայնքներում տեխնացուներ առաջադր Վերջին ընդություններն օկտեմբերին նրանց կողնորոշվել։ Օրինակ դեկտեմբերի 5-ին Գեղարքունիքի մարզի Միշարք-Խոշոր համայնքներում եւս դիմդություններ են Սևանում, Գավառում, Մարտունիում, Վարտեհիսում մեծ հասարակություններով։ Այս բոլոր համայնքներում էլ գործող համայնքապետը մտադիր են առաջադրվել սեփական թիմով Սևանի քաղաքապետ Սարգիս Մուրադյանը, ով հայտնի է իր ՀՀԿ-ական հայացքներով արդենիս Սարգիս Մուրադյան անունով դաշինք է ստեղծելու եւ լծվել է նախընտրական գործընթացին մobilizացնելով Սևանի նախկիններին, քրիմինալ տարերին, որոն նայв գավառում եւ մնացած մարզերի համայնքներում горծող շատ համայնքապետեր որոշել են մարտահրավերնել իշխանության ընդդրաց տակտիկային ըստ որի նրանք համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատարներ էին նշանակում ապա նրանց առաջադրում հույսով որ հենց այդ հեկնաց ուներն էլ կընդդրեն համայնքապետ ապարանում օրինակ գործող քաղաքապետ Կարեն Եղիազարյանը եւս պատրաստվում է նույն սցենարով գործել նրան այս դիմդրություններին սատարելու է Արթուր Վանեցյանը Եղիեզարյանն այսօր այդպես էլ մեր զանգերին չպատասխանեց։ Քաղաքագետ Ռոբերտ Ռևոնդյանը Civic.am-ի հետ զրույցում նկատեց, որ հաշվի առնելով Հայաստանի քաղաքական ճաշտի կառուցվածքը պետք է այնուամենայնիվ այն այն հասկանալ, որ դիմդրությունները մեծամասամբ չեն ազնում երկրում իշխանության իրականացման գործընթացների վրա, քանի որ Հայաստանը բավական մեծ կենտրոնաձիգ իշխանություն ունի, հիմնական ընդդրությունները, որոնցից հետո երկրում իշխանության իրականացման եւ քաղաքական գործընթացների առումով իշխոր բանը փոխվում, համապետ Հետևաբար՝ միայն Գորիս կամ 1-2 այլ համայնքներում վերջին ընդդեցության արդյունքներից ողջavorվելը խոսում է միայն ընդդիմության առածային ներկայացուցիչների կողմից քաղաքական գործընթացների իրաց ավանդական պրիզմայով նայելու մասին, ասաց Ղևոնդյանը, ընդգծելով, որ ժողովրդավարության տեսակետից այս ընտրությունները միայն առաջընթաց են եւ ողջունելի է, որտեղի է ունանում մրցակցային ընդդություններ, որտեղ կարող են հաղթել տարբեր ուժեր։ Անդրադառնալով դի ընտրությունների քրիմինալ տարերի ներգրավմանը, ակտիվացմանը քաղաղագետը նկատեց, որ դա բացառապես կախված է ի հարկելել է որքանэл որ դիմդրությունների որ միջոցով որոշակի լծակներ ստացած մարդիկ փորձեն նման տարերի վրա հիմնվել եւ նորից դրանց աշխատացնել իենց կամ իենց հովանավորյալների իշխանությունն ամրապնդելու համար իրավապահներն ունեն բոլոր լծակները դա դուլ չի տալու համար եթե իշխանությունը համապատասխան կամք ցուցաբերի ապա նրանք քաղաքական գործընթացներում որևէ լույս դերակատարում չեն կարող ունենալ իզրապակեց ղևոնդյանը ծիրելի հայանակիցներ երևանցիներ Երևանի ավականո անդամի ինքարտականությունները կատարելու արձնքում եւ հետեւանքով օգոստոսի 1-ին իմ նկատմամբ գազագերպես մահապорձ։ Երևանի ավականո անդամի նկատմամբ մահապорձը՝ դա وطնզգացուն է պետության եւ համայնքի նկատմամբ։ Դիմակավոր անձինք, ղիշերը ներխուժելով իմ բնակարանը Այ բեկելով մտանիքի սանթամներին մահակների բազմաթիվ եւ դանակի ավելի քան 11 հարվածների հետեւանքով ցարը հեղ ցաներ վիճակում հայտնվեց իվան դանոցում աստծո հրաշքով եւ կանքով միայն հավտարեցի ցարը հեղ ցաներ վիճակը եւ վերածնվեցի